Մաշեսև բրունդեպի թետերչի ես արի սպեցիալ որի ռեպորտաժի։ Ալբաչ չի ամչնել դիտրոն բոլո դրոս սուլ ուպրո գախշիրդա սա տելևիզիո ռեպորտաժեպի իմի շեսախեպրոմ զոգիր սկոլաշի պետագոգեպի մոսսավոլովիս Մասալովելմա մոսավոլես թավշի պանդուրի դա առամարդո պանդուրի չահարդղա։ Կետի կաշեկաշվելի սպեցիալ ուրի ռեպորտաժի բավշտա ու պլեպեպի նացելի մեսամե։ Ես կադրեմի սակարտոլոս էրթերծ սկոլաշի է գադաղեպուլի։ Բավշի ռոմելի ծկոլաշի երդի շեխըդիտ խոլազ է դացուլ ադգիլասունդա իղոս ձալադոբիս մսխերպլի խտեբա։ Մոտ ձալադեկի արձմետի արձնակլեբի մասավլեբելի է։ Ես ջիմիտիս Սաշուալո սկոլա։ Չարկա պանդուրի հորս։ Հելու գամարդկա մասկեն, գավիչի չէ, գոնեմա դամեկ արգադա։ Պանդուրի կայի պզարամ, մի ուչոգա պրասկան ես մաստորում։ Սեմիս գարդա գակոտիլզ է արանակլև սա ինտերեսո դա ուչվ ուլու անբավի խտեպոդա։ Աման բիս գամու աշկարավ է բիս շեմդեք ջիմի չի ուպրո խմամախլա ալապարակտնեն դա թիտքմիս դավից խեբուլի անբավից կայի խսենես։ Սոպոլ շիխ է բիանրով մաշինած իգիվ է պետագոգմա, իգիվ է մուսցավուլե Ջիմիտի սկոլիս ամբավի ամիտ արդասրուլ է բուլա։ Մուսիկիս մասավլելմա մուսավլելպս մատ թավեպս դեմ խրեպս է գադամտրովուլի պանդուրի սանացլոտ ախլիս գիտվա մոստխովա։ Մասավլելմա գաներուլ է բուլ Մուսիկիս մասցավլեբելի ուկ է դակ իտխը սամարդալ դամցավեպմա, սակմաս պրոկուրատուրա իձիեպս, իմ շեմ տխովաշի թումիսի բրալ է ուլոբա դամտկիցտեպա մաս դապատ իմրեպա եմ ուգրեպա։ Մե մագաս ու արգոբրով մե բավշ տավշիտ պանդուրի չավարդգի, նամդույլադ արջամիրդգիա, տավսությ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  Ես շեմ տխոյված կախեցի մողդա, թելավիս մեորը սաջարոս կոլաշի, պիսկուլտուրիս մասցավլեպել մսակ ութար մոսցավրես ջեր սախեշի գարդղա խելի շեմ դեկի կիբե է բիդան դա ագորա։ Սարի դա իրեկա մետը չեմ գլասեր մա գադաղխույ է, � Դամ ձեմա,
ის ბავშვიცას ცემად. როგორც მშობლები ამბობენ, თელავის სკოლის არც ერთმა პედაგოგმა არ დაიცვა ბავშვი, რომელიც მასწავლებლის მხრიდან ძალადობის მსხვერპლი გახდა. ფიზკულტურის მასწავლებელიც ისევ მასწავლებლად რჩება. ნებისმიერი ძალადობის ფაქტი თუ დადასტურდება, ამას არსებითი შეფლობა პედაგოგის მხრიდან იქნება თუ დირექტორის მხრიდან, ყველა იქნება უკაცეს დასჭირდება. თუ არ იქნება დანაშაულის შეშლები მასალები გადაეგზავნება პროკურატურაში, თუ არ შეიძლება მარტივად პასუხისმგებლობის საკითხი. ეს მხოლოდ ნაწილია იმ ძალადობისა, რასაც მასწავლებლები მოსწავლეების მიმართ იჩენენ. ბოლო პერიოდში მედია მსგავსი ფაქტები უხვად გააშუქა. გააქტიურდნენ შესაბამისი ორგანოებიც, თუმცა პრობლემა ჯერ კიდევ პრობლემად რჩება. ჩვენ არვან ზოგადებ ჯიმითისა და თელავის სკოლაში მომხდარ ამბებს, თუმცა ფაქტია, რომ ჯერ კიდევ არსებობენ პედაგოგები, რომლებსაც მიაჩნიათ, რომ მოსწავლისთვის თავში წამორტყმა ნორმალურია და ხშირ შემთხვევაში აუცილებელიც. ასეთ იყო დღევანდელი გადაცემა. ჩვენ უკვე მომდევნო შაბათს სხვა თემით ამავე სტუდიაში შევხვდებით. მადლობა, რომ გვიყურებდით. ნახვამდის.